Ողջույն, Համետ, ներկայացրեք դատարանի անուն, ազգանուն, հայրանուն։ Անուն, ազգանուն, հայրանուն։ Ավետիս Ղարագյուլյան, Երվանդ։ Ծննդյան օր, ամիս, տարեթիվ։ 28.1.1951։ Հայ եք, Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք։ Այո, և Սիրիայի և Հայաստանի Հանրապետության։ Երկքաղաքացի եք։ Այո։ Ամուսնացած եք։ Այո։ Խնամքին անձինք ունե՞ք։ Ինչպես։ Ձեր խնամքին անչափահասներ, տարեց անձինք առկա՞ են։ Ոչ։ Նախկինում դատապարտված եղե՞լ եք։ Ոչ։ Որտե՞ղ եք հաշվառված, որտե՞ղ եք փաստացի բնակվում։ Հաշվառված Հայաստանի միջին Մոտա 11, բնակարան 23։ Նույն հասցեում էլ բնակվում եք։ Այո։ Հոգեպես, ֆիզիկապես առողջ եք։ Քիչ մը սրտի խնդիրներ ունեմ, 7 ամսվա ջերմական հիվանդանոց մտածել։ Բժշկական փաստաթղթեր նախաքննական մարմնին ներկայացրե՞լ եք։ Ինչպես։ Բժշկական փաստաթուղթ, ոչ։ Լավ, եթե կան առողջական խնդիրներ, այդ փաստաթղթերը քննության ընթացքում դատարանին տրամադրել տալ։ Հայերեն գրավոր, բանավոր լեզվին տիրապետում եք։ Հայերեն լեզվին տիրապետում եք։ Այո։ Մեղադրական եզրակացությունը առնվազն 3 օր կլինի, որ ստացել եք։ Ստացել եք։ Ստացել։ Վարորդ ստանձնելու որոշումը, իրավունք, պարտականությունների հուշագրքը դատարանից ստացել եք։ Ստացել։ Ձեր իրավունք, պարտականությունները պարզ է, լրացուցիչ պարզաբանման անհրաժեշտություն տեսնում եք։ Ոչ։ Լավ, նստեք։ Չէ, չկան լրացուցիչ պարզաբանման անհրաժեշտություն։ Շատ լավ չեմ լսել, խնդիրը խոսել։ Լավ չեք լսում, թե չեք հասկանում, ինչ եմ ասում։ Քիչ մնաց դժվար կհասկանամ, քանի Ձեր իրավունք, պարտականությունները, ձեր պաշտպանը ձեզ բացատրել, չէ՞։ Այո, ինձ բացատրել։ Իրավունք, պարտականությունների հուշագրքը ստացել եք, վարորդ ստանձնելու որոշումը ստացել եք։ Լրացուցիչ իրավունք, պարտականությունները պարզաբանման անհրաժեշտություն տեսնում եք։ Ոչ։